խոսեցինք այն մասին, հա։ Պարոն Գրիգորյանը նշեց այն հանգամանքը, որ մենք ենք գնում մեր պոստերում, մեր տղաների խնդիրները փորձում լուծել, մեր սահմանամերձ շրջանների, մեր սահմանամերձ գյուղերի քաղաքացիների, գյուղացիների խնդիրները լուծելու հարցը մեր ուսերին է դրված, երբ որ դու աղմուկ ես հանում, հա, ինչ-որ սովածների իշխանությունը հիմա եկել, ասում են սոված էինք, բա դուք ուր եք, երբ որ մեր զինվորը խրամատում ջուր չուներ, ես այս ամիսների ընթացքի բան եմ ձեզ ասում, հա, երբ որ 5 լիտր ջուր տալիս են 2 օրվա համար, որ այդ մարդը լվացվի, խմի, ուտելիք պատրաստի, գնա զուգարան, հագուստը լվանան, ասկին ես չգիտեմ ինչը լվանա, բա դուք ուր եք այս սովածներ, հա, չէիք ասում, դեռ մենակ ես ջուրն եմ ասում, բա մնացածը, գիշերվա կեսին, որ որևէ գիշերային, ուրեմն, հեռադիտակներ, այո, տեսասարքեր չունեն, իսկ թուրքիա դա ամեն ինչով հագեցված է։ Զուգարանի կողքն էին ուտում, դու մի մոռացի ում հետ ես խոսում։ Դե հիմա Իրանք զուգարանի մոտ, իրանք սոված, որովհետև ասեմ ձեզ, դա բանակում ահավոր չհարգված քայլ է, երբ որ բայց իրանք բանակ են գնացել։ Հա, դե մեկը իրանցից այսօր գրավում է բանի ազգային ժողովի խոսնակի պաշտոնը, ասեց, ես անգամ սոված եմ, որ արտաքնոցի կողքը փախնում են ընդդեմ դե ուտում են, ես որքան հասկացա։ Հա։ Ну, այդ խաղն է եկել։ Տնից վերած տուլիկներ, փախնում, թափում, ուտում։ Բանական զինվորները լավ խոսք ունեն, շկոդնիկ։ Այդ շկոդնիկներն են եկել այսօր իշխանության, դրա համար իրանց շկոդնիկը զուգարանի կողքը հարցը։ Չէ, այն որ բանը մենակով է ուտում, չի կիսվում, սիգարետ ունի մենակով է ծխում։ Քծիպ սովածներն։ Դա հասկանում եմ։ Չէ, քծիպ սոված չէ, դրան ուրիշ բառով են դիմում բանակում, բայց Դե լավ, ես ձեզ այդ բանակային լեքսիկոնը չգիտեմ, ամեն դեպքում իմ համար իրեն քծիպ սովածներ են։ Ուրեմն ինչ վերաբերում է սահմաններին, այսինքն մենք ենք փորձում ապահովել, պարոն Գրիգորյան շատ ճիշտ է ասում, այդ խնդիրների լուծումը։ Այո, մեր գրպանից, այո, մեր ընկերների միջոցներից եւ այլն։ Բայց շատ հետաքրքիր մի փաստ ասեմ, 3 հրապարակվեց, 3 էր թե առաջին օրը էկոնոմիկայի նախարարը, պիցայի առաքիչ, ուրեմն 36 միլիոն դոլար պետական բյուջեից գումար է ուզել, որպեսզի վարկային պարտավորություններ փակենք։ Այսինքն իրենք գումար չունեն, որ սահմանը հագեցնեն, բայց 36 միլիոն դոլար, մոտ 107 միլիարդ դրամի մասին է խոսքը, ուզում են պետական բյուջեից, որպեսզի փակեն ինչ-որ վարկային պարտավորություններ, հետն էլ հավելյալ վարկ են վերցնում։ Իմ հաշվարկով փաստացի մենք 10 միլիարդ դոլարից անցել է մեր արտաքին պետական պարտքը։ Հիմա այդքանը վերցնում են, էկոնոմիկայի նախարարությունը ասում է, մարդ, մենք այդքան հնարավորություն չունենք, մենք այդքան գումար չենք կարողանալու տալ։ Բայց միևնույն է, կառավարությունը բանի տեղ չի դնում իր իսկ էկոնոմիկայի նախարարության եզրակացությունը ու սրանց այդ 36 միլիոն դոլարը տալիս։ Հիմա սիրելի հայրենակիցներ եւ Հայաստանի Հանրապետության այլ քաղաքացիներ, հա, եւ մարդիկ, ովքեր ապրում են Հայաստանի Հանրապետությունում, պլյուս Նիկոլա Զավրներ, Նիկոլի զոմբիներ։ Դուք կյանքում, հա, մի $1000 ձեռքում բռնել եք, որ դուք պատկերացնում եք ինչի մասին է խոսքը 36 միլիոն դոլար, այդ մարդիկ վերցել են մեր թոշակառուների, բուժաշխատողների, ուսուցիչների մնացածի գրպանից, որ տանեն ուրեմն արտաքին պարտքի, թե ինչ-որ վարկային բանի պատմության գումարներ փակեն, տոկոսներ փակեն։ Սա մեկ, բայց զինվորի համար գումար չունեն։ Եվ մենք միևնույն ժամանակ, պարոն Գրիգորյան, տեսնում ենք, որ ուրեմն վաճառվում են զինվորական համազգեստ, վաճառվում են զրահաբաճկոններ, տարբեր կայքերում, ես չգիտեմ, լիստեյմա, Facebook-ա, չգիտեմ ինչա, տարբեր կայքերում դրանք վաճառվում են։ Եվ մեր ազգային անվտանգության ծառայությունը որևէ քայլ չի ձեռնարկում, գտնի այս մարդկանց, ասի մի րոպե, որտեղից էսպես թալանեցիք։ Իմ անձամբ իմ ընկերները պատերազմի օրերին գիշերային տեսասարքեր են բերել, էլ շտապօգնության մեքենաներ են ուղարկել, գիշերային որ ասում եմ ԱՄՆ-ից է եկել, շտապօգնության մեքենաներ, հատուկ ուրեմն սարքավորումներ ռադիոհաղորդականությունների հետ կապված ուղարկել են 3-ը, հիմա մենակ մեկն է հայտնաբերվել եւ այլն, այսինքն միլիոնավոր դոլարների օգնություն է եկել, որը մաքսակետում կամ ձեռներից վերցրել են, ասել են, չէ, գիտեք, մենք կտանենք, կհասցնենք առաջնագից, կամ ուրեմն իզութոզով այդ ամեն ինչը կորել է, հա? Հիմա որտե
Որտեղ են այդ սարքերը, վաճառվում են համացանցում։ Բա ազգային անվտանգության ծառայության պետ Արմեն Աբազյան, տնօրեն Արմեն Աբազյան։ Բա դու ինչու գործ չես անում։ Ինչու չես, ես հիմա հանցագործության մասին հաղորդում եմ ներկայացնում, խնդրում եմ ընդունեք սա որպես հանցագործության մասին հաղորդում եւ գնաք բռնեք ու գտնեք բոլոր այն մարդկանց, ովքեր վաճառում են, վերավաճառում են, չգիտեմ ինչերով են զբաղված, մեր պատերազմի ժամանակ Հայաստան եկած օգնություն։ Մի հատ բացահայտեք եւ նստացրեք այդ մարդկանց պատժեք օրենքով։ Հակառակ դեպքում ես իրավունք կունենամ պնդելու, որ դուք այդ ամեն ինչից ունեք ձեր եկամուտ, այսինքն հանդիսանում եք կոռուպցիոն տարր, որին հասնում է քրեական պատասխանատվություն։ Եվ պարոն Արմեն Աբազյան, կարող ես երթվել քո բոլոր սրբություններով, որ մոտ ժամանակներս, այս մի ամիսը չլրացած, Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության կապիտուլյացիան չի ստորագրելու։ Ես ունեմ նման կասկած, ես ունեմ որոշակի տեղեկատվություն եւ դուք ինձ դրա համար հրավիրել եք ազգային անվտանգության ծառայություն։ Հիմա ես նորից եմ ասում, կա նման տեղեկատվություն, որ Հայաստանի Հանրապետության կապիտուլյացիոն փաստաթուղթ է ստորագրելու Թուրք Նիկոլը եւ իր անառակների խումբը։ Հիմա ես պահանջում եմ, որպեսզի դուք կամ հերքեք փաստերով, մենակ այդպես հայտարարություն չի տնելու, որովհետև ձեր հայտարարությունը հավասար է Արծուն Հովհաննիսյանի հաղթելու ենք հայտարարության։ Ուրեմն կամ դա հերքեք, կամ երթվեք ձեր բոլոր սրբություններով, որ նման բան գոյություն չունի։ Ու երբ որ եղավ, ես գալու եմ ձեր տուն, ձեր բոլոր սրբություններով ձեր երթումը ձեր դեմը դնելու համար։ Պարոն Արմեն Աբազյան, որ այսօր զբաղեցնում եք ազգային անվտանգության տնօրենի պաշտոնը։ Ես ոնց հասկանամ, որ ամբողջ Հայաստան թուրքեր են վխտում։ Բռնեցիք են երկու թուրքի շապիկներով երկու թուրքին։ Բռնում եք գորշգայլերին։ Ինչով են զբաղված այդ գորշգայլերը Հայաստանի Հանրապետությունում։ Ես դա ոնց հասկանամ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայություն։ Դուք կարող եք պատասխան տալ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Հանրապետությունը օկուպացված է։ Հայաստանի Հանրապետությունը չունի ոչ ազգային անվտանգության ծառայություն, ոչ մի բան։ Պարոն Գրիգորյան, բա ինչի են իրանք ին վճարած ու ձեր վճարած հարկերից աշխատավարձ տան։ Եկեք ուրեմն այդ աշխատավարձը սրանց չտանք, եթե Թուրքից են ստանում այդ գումարը։ Ես դրա համար ասում եմ, որ այսօր հասունացել է մի իրավիճակ, որում մեր ժողովուրդը պետք է ընտրություն անի։ Եթե մեր ժողովուրդը որոշել է վերանալ, մեր ժողովուրդը դա իր ընտրությունն է, բայց միանշանակ կա մի կորիս, որը չի պատրաստվում համակերպվել այս հայրենադար ծրագրերի հետ։ Եվ եթե Պլատոն նշում է ոչ թե մեծամասնությունը, այլ գիտությունը, ուղեղ։ Հիմա եթե մարդկանց թվում է, որ եթե իրանք շատ են, ուրեմն նրանք կարող են կանխորոշել ինչպես մենք պետք է ապրենք, իրանք կարող են մեր տեղը որոշել, որ թուրքը պետք է քայլի մեր քաղաքով, Թուրքի հետ իրանք պետք է առևտուր անեն, ընդ որում ասեմ ձեզ, որ ես դիմում եմ իմ հայրենակիցներին, չեմ ուզում շեշտեմ, որ մարզերում եւ որ համայնքներում, ով Թուրքի հետ արդեն հաց է կիսում, ամոթ ձեզ։ Այսինքն Հայաստան Թուրք եկել է հաց են կիսում իրար հետ, թե թուրք զինվորը։ Չէ, իրանք լավ հասկացան, Դե ես էլ եմ ուզում հասկանամ։ Գյուղացիները սահմանամերձ գոտիների։ Դուք ձեր այդ արարքով պղծում եք մեր անմահացած տղաների հիշատակը, պղծում եք ոչ միայն վերջի պատերազմի, այլ բոլոր այն տղաների հիշատակը, ով հայկական հողի համար արունաթափ է։ Մի արեք այդ գումարը ու այդ օգուտը, որը դուք ստանում եք, անիծված է, մի արեք, չի կարելի։ Կներեք Տիկին Խաչատրյան, պարզապես ես ինֆորմացիա ունեմ, որ նման դեպքեր տեղի են դա պետք է բարձրաձայնել անպայման։ Եվ Սյունիքում են տեղի ունենում, եւ այլ մարզերում են տեղի ունենում։ Ես պարզապես սյունեցիներին էլ, պատվախնդիր սյունեցիներին, ոչ թե քաղկենի ու թրքամոլ սյունեցիներին։ Չնայած դրանց ես սյունեցի ասելը չեմ կարող։ Սյունեցին չի կարող նման բան անել։ Կանխարգել եք այդ ամենը, որովհետև դա թե մեր զինված ուժերի մասին տեղեկատվության արտահոս կարող է տեղի ունենալ նման ճաշկերույթների ժամանակ, նման գործնական հանդիպումների ժամանակ։ Կանխարգել եք դա, որովհետև դրանով վճարելու եք դուք
ձեր երեխաները ու մենք մեր արունով։ Կներեք Տիկին Խաչատրյան, շարունակեք։ Եթե էլի բան կունենաք ավելացնելու բացարձակ։ Չէ, ես պարզապես հիշեցի, որովհետև ինձ խնդրել էին մեր ազատամարտիկ եղբայրները, որ նման տեղեկատվություն կա, որ որոշ ամբարտավաններ հաշվի չառնելով, որ մեր տղաները սահման են պահում, մեր տղաները բառից բուն իմաստով ճղվում են, փորձում են հացուցել։ Այդ մարդկանց տների տեղ իմանում եք, վեր ենք գնում, որ մենք չէ, այդ մարդկանց տների տեղ իմանալ պետք չի, ես պարզապես սյունեցիներին եմ ասում, գյուղում բոլորը բոլորին ճանաչում են, բոլորը գիտեն ով Չէ, ես ուզում եմ գնամ այդ մարդկանց տներ, ես խնդրելու եմ, որ դուք ինձ հետո ասեք այդ հասցեները։ Հիմա շատ կարևոր երկու չէ, մի քանի հայտարարություն անեմ։ Ուրեմն, կարծում եմ էլ գաղտնիք չի, որ Ադրբեջանը բավականին մեծ գումարներ է տվել Google-ին եւ Google Map ծրագիրը, GPS-ը, հա, Թուրք Նիկոլի ասած GPS-ը, բավականին ոչ հայանպաստ փոփոխություններ է կատարել իր ծրագրում, քարտեզների ծրագրում։ Մասնավորապես 1000 անգամ մենք ասել ենք, որ Տիգրանաշենը, այնուհետև Տավուշի մարզում էլի բազմաթիվ գյուղեր, արդեն Google Map-ով գրված են որպես Ադրբեջանի տարածք։ Ինչ է տեղի ունեցել այս օրերին։ Ուրեմն, այն մարդիկ, ովքեր հաճախ էին գնում Սյունիք, երասխի ճանապարհով գնում էին Տիգրանաշենով, իջնում ներքև։ Ուրեմն կզարմանան գուցե, որ այլևս Google Maps-ը այդ ճանապարհը չի տալիս։ Բացարձակապես ուրիշ վերևով է ճանապարհ տալիս, որովհետև նշում է, որ Տիգրանաշենը կոնկրետ ադրբեջանական է։ Բայց այսպես չի եղել։ Մի շաբաթ առաջ, ամենաշատը, մի շաբաթ առաջ ճանապարհը անցել է երասխով Տիգրանաշենով։ Սա մեկ ահազանգ, հա։ Երբ որ մենք ահազանգում ենք, ասում ենք Տավուշում եւ գյուղեր եւ հենց նույն Տիգրանաշենը տալու են ադրբեջանցիներին, որտեղ արդեն գրված Ադրբեջան, բոլորը ականջներում քնած եք, չգիտեմ, ուխտի, հա, եկեք ասենք ուխտի ականջում քնած եք։ Հիմա տեսաք, որ դա իրականություն է։ Հիմա հաջորդ ավելի ռեալ քայլը այն է, որ այդ ճանապարհը խնդիր չկա։ Այդ ճանապարհը ուրեմն երասխով եւ Տիգրանաշենով արդեն էլ անջատել են Google Maps-ում։ Այդ ճանապարհը էլ չկա։ Հաջորդը շատ կարևոր տեղեկատվություն։ Ուրեմն Սյունիքի մարզում Նախիջևանի կողմից, հա, արև մուտքից, Սիսիանի կողմից, այսինքն հարգելի սիսիանցիներ, մի հատ խնդրում եմ արթնացեք, մի պահ։ Ուրեմն Սիսիանի կողմից հավաքվել են եւ 20 կիլոմետր երկարությամբ զենք, հիմնական հարձակողական զենք, եւ զորք են բերել կուտակել։ Մեծ թվով մեր ունեցած տեղեկատվությամբ ահռելի տասնյակ հազարներ կազմող, ուրեմն զորք են բերել կուտակել եւ թեթև հարձակողական զինատեսակներ են բերել։ Հարգելի սիսիանցիներ, հարգելի սյունեցիներ, ոնց եք մտածում, ոնց է լինելու։ Այնտեղ իրենց կողմից R49 մայրուղին է, որը գալու է եւ այսպես որ երևի թե ճանապարհն են ուզում տալ, որպեսզի գնան եւ մեր Արցախին միանան ու անցնեն իրենց ճանապարհն ունենան վերևով։ Դեռ դա Մեղրիի ճանապարհ չի, սա վերին ճանապարհն է։ Չեք մտածում ինչ է կանելու։ Այս տղաները, այստեղ իրենց նկարները կախված են։ Այդ մասին գիտեին։ Դրա համար էլ իրենց տարան ու բանտարկեցին, կալանավորեցին։ Հիմա կա ձեր մեջ էլի այդպիսի տղաներ։ Թե մենք այստեղ պետքա կանանցով վեր կենանք հավաքվենք, կամ այստեղ մեր տղամարդիկով, հա Տավուշից խնդրեմ, գան տղերքը պահենք, պաշտպանենք ձեր սահմանը, ոնց պետք է անենք։ Կամ Տիկին Թովմասյան բան են արել, մեծ թվով ուրեմն մարդկանց, պարոն Գրիգորյան նշեց, պարեստկաներ են ուղարկել։ Խնդրում եմ, որ եկեք մեր սահմանները պաշտպանենք, շատ լավ են անում, շատ ճիշտ են անում։ Բա ինչու են այդպես անում։ Կարող է այդպես գնում ենք, խաղաղություն հեսակնքենք, պայմանագիր, ճանապարհը բացենք Թուրքի հետ քիրվայությունը։ Համար շատ վիրավորական է, որ դուք ձեր տեղը նստած, այս բոլոր փաստերի վրա աչք եք փակում։ Այսինքն
երևի մտածում են, չէ, որ դուք չեք դուրս գալու ձեր տներից, որ գան ձեզ յաթաղանով քշելու դուրս չեք գալու, որ հետո այդ հարցակողական զենքով ձեր վրա հարցակում կատարեն, հա? Ես հասկանում եմ ինչա տեղի ունենում, ես ուզում եմ դուք հասկանաք այս ամեն ինչը, ամեն անգամ չէ, որ ես այս ամեն ինչը ասելու եմ, հազար մի բան ու գործ ունենք, հենց մենակ Սյունիքում այնքան որբ երեխա կա, Արցախից բերած 6 հոգով, 7 հոգով, 7 որբ երեխա մի տան մեջ ամենամոտը սահմանին, Թուրքի ուրեմն գնդակին հենց թիրախում ապրում են, մի տատիկ է իրանց բան, բա այդ ժպիտների քաղաքը, թե իմ քայլի հիմնադրամա ներողություն։ Բա այս ինչի մասին ես մտածում։ Նախագահը մի ֆոնդ ունի փակելա ոչ մի բան չի անում, հեն մի տուրիստ ունենք։ Վայ, բայց նախագահ Արցախուրդ գնաց, Տիկին Թովմասյան գնացել է, հա։ Մի այլ կարգի աշխատեց։ Հիմա գնացել է Արցախ։ Աշխատել է, տվեցին, բրծան, հա, բացեցին։ Հետաքրքիր սոտքը տվեցին, հա, այսինքն իսկ սոտքի ոսկին, եթե մի քիչ շահագործեին ու լրիվ մտներ պետական բյուջե, սոտքի ոսկին մեր արտաքին պարտքը ուրեմն կտայինք, զենք ու զինամթեր ծայրից կլցնենք, բա ինչ եղավ մեր սրտի տիրակալ Դավիթ Տոնոյանը, հա? Կամ Արծրուն Հովհաննիսյանին, որովհետև ժողովուրդ, այսպես Արծրուն Հովհաննիսյանը խոսեց նորից, տեսա՞ք երկու օր առաջ։ Դե ինչ որ նրա վրա է բարդում, որ անում են իրանք։ Որ ինքը հաղթում էր։ Այստեղ նստած։ Ամենածիծաղելին ու աբսուրդը գիտեք որն է։ Ստեփանակերտում պատերազմի օրերին, դե մենք Ստեփանակերտի տարածքում կամ ասենք ինչ որ ուղությամբ գնում ես, չգիտես թե ընդհանուր ինչ է կատարվում այդ պատերազմական իրավիճակում, ու մենք գնում ենք փոքրիկ հեռուստացույց ունենք, Արծրուն Հովհաննիսյանն էինք լսում, ուրախանում ենք, որ մենք հաղթում ենք։ Հասկանում եք ինչ աբսուրդ է, ու քիչ էր մնում գերի ընկնենք։ Ու Արծրուն Հովհաննիսյան լսելով բազմաթիվ երեխեք ու բազմաթիվ ընտանիքի հայրեր, մայրեր եւ այլն գնացին մորթվեցին։ Ընդհանրապես Արծրուն Հովհաննիսյան լսելով այո այդ արունը անձամբ Արծրուն Հովհաննիսյանի մորուքից է կաթում։ Հիմա եկել է իմիջիայլոց ասեմ ազգային ժողովում որ նստած են վատ չի թող հերներն անիծեն այնտեղ էլ պետք ուղղակի գիտեք ոնց է շոու չեմ ուզում Տիկին Թովմասյան թող հերներն անիծեն բայց օրենքով օրինակի համար նախատեսում ենք ես եւ իմ գործընկեր Արտուր Գրիգորյանը վաղը հանցագործության մասին հաղորդում ենք ներկայացնելու պատվաստումների պարտադրանքի վերաբերյալ։ Որևէ մեկը իրավունք չունի պատվաստումներ պարտադրել, բայց հանրությունը հիմա դրա տակ է։ Բա թող նմանատիպ օրինակ մենք կներկայացնենք այդ հանցագործության մասին հաղորդումը, այ ես հիմա տեղեկացնում եմ ընդդիմադիր падգամավորներին, ում ինչ ասել եմ, ինչ արել եմ, սա այլ քաղաքական հարց չի ժողովուրդ, սա ազգային հարց, ազգի գոյության հարցն է։ Հայաստանի Հանրապետության գոյության հարցն է։ Ուրեմն այդ հանցագործության մասին հաղորդումը խնդրեմ առաջ տարեք, շնորհակալ կլինեմ, վերցեք դուք լիքը հանցագործության մասին հաղորդումներ կճնշում գործադրեք, դա չէ ձեր գործը, բանու գործը, ես հասկանում եմ, կարանք ասենք սոված ուսապարկեր էսեն են, այդ կարակ ասեք, բայց դրանով ազգային հարց չեք լուծում, մի բան էլ ավելացնում, էլի։ Ուրեմն Ստեփանակերտը մենք գիտենք, որ թուրքն ասում է, իմն է թշնամին, եւ ասում է, որ Խանկենդի է Google Maps-ը, որի մասին ես քիչ առաջ խոսեցի, բացեք, տեսեք, գրված է Խանկենդի։ Այսինքն արդեն դա էլ են տվել, մեր Ստեփանակերտներն են տվել թշնամուն։ Ավելին ասեմ, մենք գիտենք, որ այդ ազերները հայտարարել են, որ հոկտեմբերի 18-ից 19-ը մեր Ստեփանակերտում իրենք համերգ են ունենալու։ Դուք հասկանում եք ինչա տեղի ունենում։ Այսինքն այստեղ Տիկին Թովմասյան, մենակ Արցախի ու Սյունիքի հարցը չէ, այստեղ ամբողջ Հայաստանի հարցն է։ Ու եթե մենք չենք ուզում, որ խնդիր առաջանա, ուրեմն մենք պետք է բոլորս ոտքի կանգնենք։ Լավ, վատ միտք չի միջալոց շարժում սկսել է, բայց գիտեք ոնց է, մենք մեր խնդիրը ինչումն է։ Ամեն մեկը սիրում է լինել լիդեր։ Ամեն մեկը ուզում է ինքը առաջնորդի։ Չէ, բայց առանց առաջնորդել չի լինի։ Հասկանում եք, գուցե առաջնորդների թիմ է պետք, ես չգիտեմ։ Այսօր պետք է առանցքային դարձնենք Սյունիքի փրկության հարցը, որովհետև վտանգ է սպառնում Սյունիքին եւ ուղիղ կապ կա այս անձանց կալանավորելու մեջ, որովհետև այս անձին այդ ամեն առաջին իսկ օրվանից դեմ են եղել եւ պատահական մարդիկ չեն տարիներ շարունակ եւ նախորդ պատերազմին եւ այս պատերազմին
Եվ ինչպես Վոլոդյա Հովհաննիսյանը ասեց փաստորեն եւ իրենց եղբայրները եւ իրենց ընտանիք եւ հայրերը անցել են այդ ճանապարհով, զենքը ձեռքներին պահել են, հիմա էլ փորձում են պահել, ուրեմն մեր ամեն մեկիս պարտքն է հնարավոր ամեն ինչ անել, որպեսզի թույլ չտա, որ Սյունիքը հանձներ, որտեղ հիմա այս տղաներով հանդերձ դրված է Սյունիքի փրկության հարցը։ Ուրեմն պիտի ամեն ինչ արվել, որ օր արվի եւ ընդդիմության կողմից այնտեղ եւ հրապարակային գործող մարդկանց կողմից եւ մտավորականների եւ քաղաքական գործիչների եւ ձեր նման ակտիվիստների եւ մեր նման լրագրողների կողմից ամեն ինչ արվի, որ օր առաջ իրենց ազատ արձակման հարցը կայանա, տեղի ունենա, որովհետեւ դրանով իսկ մենք ապահովում ենք Սյունիքի փրկությունը։ Տիկին Թովմասյան, լավին կիսում եմ ձեր կարծիքը, ձեր շնչեցրած մտքերը։ Այսինքն սա միայն այսպես ակցիայով չի անցնելու, շատ ավելի կոնկրետ քայլեր, կազմակերպչական նախաձեռնություններ, այդպիսի բաներ են լինելու, վստահ եմ, որ արձագանքը շատ մեծ է լինելու, հատկապես սյունեցների կողմից, բայց ոչ միայն սյունեցներ, սա չպետք է թողել միայն, հա, սյունեցների վրա։ Այստեղ մենակ Սյունիքի հարց չէ, այստեղ եւ Գեղարքունիքն է, եւ Արարատն է, եւ Տավուշն է, եւ Շիրակն է, Ողնաշարը, իսկ եթե Ողնաշարը ասում ենք Արցախը կորցնենք մեր անվտանգության հարցն է, Սյունիքը մեր Ողնաշարն է եւ ընդհանրապես Հայաստան լինել, քանի որ այսպես ասենք մեծ հաշվով դրված է Հայաստան լինել թե չլինելու հարցը։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ, որ զբաղվում եք տղաներին շուտապույտ միջայլոց կարող է Փաշինյանը չգիտի, որ մենք պահանջում ենք, որ տղաներին ազատեն։ Չէ, շատ լավ գիտի, որտեղ իրենք ծրագիր Թուրք Նիկոլ, ես պահանջում եմ եւ ես վստահ եմ, որ այստեղ բոլորն ովքեր եկեն պահանջեն, որ այս տղաներին, ովքեր քաղ բանտարկյալներ են, ազատ արձակեք։ Ու այն, որ այն ժամանակ ակտիվիստները քացադուլ էի կամ չգիտեմ ինչ եկամ է դուրեք։ Հա? Գրողից օծում եք, խնդիր չկա։ Փաշինյան Նիկոլ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պահանջում է, որ դու մեր քաղ բանտարկյալ հայրենիքի պաշտպան տղաներին ազատ արձակես։ Տղա ջան, սա քո համար 1915 թվականը չի։ Շնորհակալություն, մենք այսօր ինչպես եւ խոստացել էինք, արտակարգ ռեժիմով աշխատում էինք 12:30-ից մինչեւ արդեն 7:30, չգիտեմ, 7 ժամ է արդեն երևի կամ գուցե մի փոքր ավելի, ինչպես եւ խոստացել ենք, այսպես աշխատեն քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ, ակտիվիստներ, այսպես մեր մտավորականներ, մեր հյուրներն իրենց խոսքը հղեցին, սա այսպես ասենք առաջին քայլն է, բայց սա հուսահատական քայլ չի, սա այստեղ կա մեծ հավատ, այստեղ կա մեծ համոզմունք, իսկ այն որտեղ այդ ամենի հիմքում դրված է մեր հայրենիքը, մեր անցյալը, մեր պատմությունը, մեր ներկան եւ մեր ապագան, այնպես որ մեր պայքարը շարունակվելու է։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ, շնորհակալություն Տիկին Խաչատրյան, շնորհակալություն մենք 20-ից ավել հյուր ենք այսօր ունեցել, շնորհակալություն մեր բոլոր հյուրերին, որ արձագանքեցին, հատկապես Ռազմիկ Դավոյանին, որովհետև իրականում վատառողջ էր այդ վիճակում, ինքը ասեց, ես չեմ կարող տղաներին միայնակ թողնել եւ ընդհանրապես բոլորին գրեթե մարդ չի գտնվել, որ զանգարել եմ եւ չեն արձագանքել, այս պայքարը, այս շարժումը, այս ամենը լինելու է շարունակական, ամուր մնացեք, մեր հայրենիքը մեկն է եւ պետք է մենք հասկանանք ոչ միայն մենք միասին ենք շատ ուժեղ, մենք առանձին էլ շատ ուժեղ ենք, եթե դա հասկանանք, հաստատ միասին լինելով շատ ավելի ուժեղ կլինենք։ Շնորհակալություն։